Արևտե Սարգելի հայրենակիցներ, ցանկանում եմ նշել, որ այս տարի մայիսի 9-ին լրացավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 8-րդ համյակը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Սահմանադրության էությունն ու ոգին երկու բարձրագույն արժեքներն են, դրանք են՝ պետություն եւ մարդ։ Իսկ սահմանադրականության այս երկու արժեքների ներդաշնակության ու միասնության արտահայտությունն է։ Սահմանադրությունը մարդու եւ քաղաքացու իրավունքների ու ազատությունների գլխավոր երաշխիքն է։ Եվ միաժամանակ յուրաքանչյուրիս անհատական պարտքի գիտակցման պահանջատերը, որովհետև իրավունքները, ազատություններն ու անկախությունները նախ եւ առաջ բարձրագույն պարտականություններ են։ Այժմ ձեզ եմ ներկայացնում այս համանդրության հիմնական բովանդակությունը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային համանդրությունը կազմված է 3 ընդհանուր մասերից։ Առաջին Արևմտյան Հայաստանի Հանրապետության 15 հիմնադիր տեքստերը, որոնք ամփոփող են։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատմությունն, ճանչվելը, օրենքներ, որոշումներ եւ հռչակագիրներ, որոնք հիմք կհանդիսանան սահմանադրության համար։ Առաջի Արևմտյան Հայաստանի հայերու ազգային խորհրդի հիմնադիր ժողովի որոշումը 08/11/2004 թվական։ Արևմտյան Հայաստանի հայերու ազգային խորհրդի պաշտոնական երտարարություն 17/12/2004 թվական։ Երրորդ. Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդարանի պատգամավորներու ընդունած հռչակագիրը 20/01/2007 թվական։ Չորրորդ. Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի հռչակագիրը Արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարություն կազմելու մասին 04/02/2011 թվական։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի որոշումը չեզոքության մասին 29/03/2011 թվական։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության դրոշակին մասին հրամանագիրը 21/10/2011 թվական։ 7-րդ. Արևմտյան Հայաստանի հայերու ինքնապաշտպանական ուժեր ստեղծելու մասին հրամանագիրը 26/12/2012 թվական։ 8-րդ. Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի ձևավորման մասին հռչակագիրը 24/05/2013 թվական։ 9-րդ. Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագիրը որոշում հիշեցում Արևմտյան Հայաստանի Հանրապետության վերաբերյալ, որ ան կհանդիսանա 1920 թվականի հայկական պետության շարունակություն՝ թիվ 12/23/02/2014 թվական։ 10-րդ. Արևմտյան Հայաստանի Հանրապետության Սահմանադրության նախագիծը մշակելու մասին հրամանագիր 10/08/2014 թվական։ 11. Արցախի հայերու եւ Արցախ երկրամասի իրավունքները 12. Նախիջևանի հայերու եւ Նախիջևան երկրամասի իրավունքները 13. Ջավախքի հայերու եւ Ջավախք երկրամասի իրավունքները 14. Կիլիկիայի հայերու եւ Կիլիկիայի երկրամասի իրավունքները 15. Հայաստանի Հանրապետության Արևելյան Հայաստանի հետ հարաբերությունները։ Հարգելի հայրենակիցներ, 11 եւ 15-րդ հոդվածները կներկայացվեն Սահմանադրության հավելվածին մեջ։ Ազգային Սահմանադրության 161 հոդվածները 13 գլուխներով, որոնք կարող են ենթակա լինել հարմարեցման, քանի որ հիմնված են իրականության սկզբունքի վրա, հետևելով իրական եւ օբյեկտիվ կիրառման կանոնին։ Հարգելի հայրենակիցներ, նշեմ, որ դուք կարող եք ներբեռնել Արևմտյան Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը տարբեր լեզուներով մեր Western Armenia կայքում։ Հարգելի հայրենակիցներ, ձեզ ներկայացրեցի Արևմտյան Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը։